Պարային անցուդարձը շարունակվում է այսօր ծրագրում։ Բոլոր 6 պարային ստուդիաներում միքս հանդիպումներ։ Queen Dance Studio. Անհամբեր սպասումներ։ Ինչ ես տվել եւ ինչ ստացել։ Ես տվել եմ 10 լավ երեխա եւ ստացել եմ 10 սկսնակ լավ երեխեք։ Vivat Dance Studio. Ընտանեկան դրամատուրգություն եւ անսահման լարվածություն։ Առավոտյան բողոքներ եւ մի քիչ էլ ներողամտության հայցում։ Պայմանավորվել ենք առավոտյան կիրակի օրով, տանջում եմ երեխաներին, բայց ոչինչ, ինձ թվում է կներեն։ Դժգոհություններ։ Լադներեն չեմ քիր բարել եւ չեմ սիրել բարել, որովհետեւ գնախնդրեմ ես հայկան ամբար բարել եւ հայկան մշակույթը զորացնել։ Նաեւ անկեղծ կարծիք։ Լավն են, բայց ինձ ասածույս կարոտեցի շատ ու իմ ընկերներին շատ կարոտեցի։ Accent Dance Studio. Նույն պատմությունը կապված առաջին միքսորվա եւ նոր ծառայությունների հետ։ When I first walked in here and I heard we're into African dancing, I was like, what the hell is going on? Իսկ բառը հաճելի չէ։ I think my hair is dressed for the occasion, you know? I kind of look African. Lilia Dance Studio. Քեֆոնի չգնացի։ Ինչերից են հրաժարվել հանուն առաջին միքս օրը։ Տեխնիկան տանջում է։ Ռադիոն այսօր կիրակի է, մի քիչ դանդաղ աշխատի։ Ինչպիսի չարչարանքներ հանուն այսօրվա։ Առավոտը որ հելա, որ այսօր պիտի գայի ուրիշ ստուդիա, մազերս լավ սարքեցի, մեյքափս մի քիչ ավելի լավ արեցի։ Հայաստան պարային ստուդիա։ Մոլորված պարողներ, անտարբերություն, իսկ իրականում դժգոհություն։ Շատ վատն էին բենջան, շատ վատ կատարեցին աշխատանքը ու չգիտեմ ես զում ինչ են պարում, բաբշե ինչա կատարում։ Գիլիկա պարային ստուդիա։ Լարվածություն։ Աջան, ամեն ինչ լավ կլինի, հանդիստացի, we'll get through this together։ Որը երբեմն դառնում է ժպիտ ու նորից կորում է բարի երաժշտության մեջ։ Որքանով է հաճելի այստեղ եւ որքանով անհրաժեշտ։ Հիմա ես չգիտեմ, կարող է կես րոպե մտնենք բեմ, այդ կես րոպեն երևա ուժեղ բան։ Dancer, այսինքն պարային անցուդարձ։ Վեց պարուսույց։ Յուրաքանչյուրը 12 աշակերտներով։ Աշխատել անձավոր միջավայրում, բեմադրել ու պարել օտար պարեր, պարել հանդիսատեսի, հեռուստադիտողի, ժյուրիի առջև եւ դառնալ լավագույնը, եւ դառնալ հաղթող ու շահել մրցանակը։ Dancer, պարեր առանց կանոնի։ Այսօր առաջին օրն է, որ երեխաները տարբեր ստուդիաներից եկան մեզ մոտ եւ արդեն սկսում ենք ծանոթանալ երեխաների հետ։ Ճիշտն ասած, ինձ մի քիչ անհանգստացրեց ֆիզիկական պատրաստվածությունը։ Պարողը պետք է ինքը ֆիզիկապես ուժեղ լինի, քանի որ պարարվեստի մեջ այսօր վարձությամբ տարբեր տեսակի սպորտաձևերի էլեմենտներ գործում ունի։ Երեխաներից շատերը ֆիզիկապես թույլ են։ Իր այդ էիր աշխատում, հրեմյա տարը։ Պաչեմ։ Ապրես։ Ապրես։ Այս գացում է, որ տղայա կանգնած աղջիկա բռնեց իր հզորությունը։ 1 2 3 Yeah.
first day of rehearsals. I don't know why I'm here. I don't know why I got into this. It's all little kids. It's ridiculous. I feel like I don't belong here. It's out of my comfort zone. The teacher is constantly yelling. Մեր ազգի տարբերությունը բոլոր ազգերից գիտես ինչն է? Որ մենք բոլոր ազգերի բարերը կարանք բարենք։ Հիմա ես չգիտեմ, կարող է կես րոպե մտնենք բեմ, այդ կես րոպեն Երևան ուժեղ բան։ Մենք տպավորություն դե թողեք։ I don't know what to do. It's getting really annoying, but whatever, I guess I came here to win. Չեգնես թե հելեք։ Message to you, Giorgio. I'm quiet. I'm a little bit of optimistic. I see the best in everything, and I always have hope. My dad, on the other hand, he's a little bit stressed out, I think. Հենց հանգիշն չէ, բայց էլ է շատ կարևոր աղջիկը զգացես։ Բայց աղջիկ ինքը այնքան ապաով զգավոր, դուք իրան ծիտ օգնեք, իրան ինքը ջամփ անելու է, բայց այս թեթևությունը ինքը զգա ինքը, որ դու գնաց ռաս, քո ուսուցիչի պատիվն ես պահելու։ Նույնը իմ երեխեքը գնում են ուրիշ տեղ, իմ պատիվը կարեմ պահեն, դի պահեն։ Դե խնդրեմ, ցույց տվեք ձեր Today, it's definitely very stressful at this moment because it's a beginning. It's not the guy, you know, just looking at one eye and goes, well, the guy is so stressful. But the girl has to do a lot of work. Yeah. To make herself alive. Yeah. And blah, blah. Right. We have a feisty one. During the rehearsal, since we have a lot of partner works, and one of the students actually dropped my student. And it was really scary because I just was worried that, you know, if they're gonna be okay. Luckily they are, maybe a little bit bruised, but we'll survive through this. I think my friend Giorgio is probably doing worse than I am. I'm a better dancer too, so who cares? That, besides that, but I think he's out of his comfort zone. Hip hop is nothing he's ever done before. I think the new mix is, my mix is really good, but we're doing some weird moves. We're dropping the females. I don't know how that's happening. I mean, I don't want to go to jail. I'm over 18 or younger. I'm just plow on the ground. It's not good. I am going to stand out in the parts I'm doing because I'm not doing everything. I'm doing some of the lifting, some of the things. So I'm going to stand out with my posture and my body. We'll get through this together. Հիմա քո ձեռներն ա, ինչի հատ քո ձեռները ասեն։ Այսօր այս կանը։ Չես գում քո ձեռքը։ Մենք դեռ էլի կայս արեք։ Դրա ձքի ու դանսը։ Այսինքն պարային անցուդարձ։ 6 պարուսից։ Յուրաքանչյուրը 12 աշակերտներով։ Աշխատել անձավոր միջավայրում բեմադրել ու պարել օտար պարեր, պարել հանդիսատեսի, հեռուստադիտողի, ժյուրիի առջև եւ դառնալ լավագույնը եւ դառնալ հաղթող ու շահել մրցանակը։ Դանստեր, պարեր առանց կանոնի։